Ադրբեջանի նախագահի Ղամալիևը երեկ Բաքվում ընդունել է Ռուսաստանի փոխարչապետ Ալեքսեյ Օվերչուկին։ Վերջինս իր հայ եւ ադրբեջանցի պաշտոնակիցներ Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայեվի հետ ընդգրկված է աշխատանքային խմբում, որը համակարգում է 44-օրյա պատերազմից հետո անդերկովկասում տրանսպորտային ուղիների ապաշարժապակման հարցերը։ Այդ համաձայնությունը ձзерքեբերվել հունվարի 11-ին Մոսկվայում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներ Վլադիմիր Պուտինի, Նիկոլ Փաշինյանի Իլհամ Ալիևի հանդիպման ընթացքում երեք փոխվարչապետերը արդեն մի քանի անգամ հանդիպել են։ Տրենդ՝ լրատվական գործակալության փոխանցմամբ, երեք Բաքվում զրույցից առաջ ովերչուկը Ալիևին է փոխանցել Ռուսաստանի նախագահ Պուտինի ողջույնը, ապա ովերչուկը եւ Ալիևը քննարկել են ռուս-հայ-ադրբեջանական երեքողմ աշխատանքային խմբի գործունեության առնչվող հարցեր։ Անդրադառնալով երեքողմ հարաբերություններին ովերչուկն ու Ալիևը գոհունակությամբ նշել են առեվտրա շրջանառության եւ մասնավորապես ադրբեջան Ադրբեջանից Ռուսաստան՝ յուղատնտեսական արտադրանքի արտահանման աճը, նախագահը եւ փոխվարչապետը քննարկել են սահմանային անցակետերի աշխատանքը, զրուցել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ թեմաների շուրջ։ Մեկնաբանելով երկկողմ աշխատանքային խմբի գործունեությունը, Ադրբեջանի ղեկավարները մշտապես կիրառում են Զանգեզուրի-Միջանսկ-Եզրույթը։ Այն նաեւ Անկարայում են կրկնում՝ միջդեր խայկական կողմը հետևողականորեն նշում է, որ անցել ծարվա նոեմբերի 9-ի երկկողմ քարարության մեջ որևէ միջանցկի մասին խոսք չի եղել կողմերը պայմանավորվել են վերականգնել տրանսպորտային ուղիները հայաստանի կառավարությունը վերստին կրկնել է որ տարածաշրջանում կոմունիկացաների ապաշարժապակումը բնավ չի յենթադրում ինչ որ հատուկ միջանցկի դรามա դրում ադրբեջանին հայաստանի փոխվարչապետ մահր գրիգորյանն անդգացել է որ այսպես կոչված միջանցկային դրամաբանությամբ ոչ մի հարց ադրբեջանական կողմի հետ չի կննարկում նրա փոխանցման ապաշարժապակումը կտա այլ երկր ներին այդ թվում Ադրբեջանի Հայաստանի տարածքով անցնող ուղիներով ապրանքներ փոխադրելու հնարավորություն, բայց այդ ուղիների նկատմամբ հսկողության սահմանում ողրապես բացառվում է եւ բացի այդ ըստ Գրիգորյանի տրանսպորտային ուղիների վերաբացումը պետք է փոխադարձ գործընթաց լինի։ Եռակողմ խմբի հանդիպումներ ապրիլից չեն եղել, արդյոք ռուսական կողմը ունի ինչ որ նոր առաջարկներ եւ ովերչուկա Ալիևին դրանք է ներկայացրել, հաշվի առնելով ռուսաստանի փողվարչապետի բանակցությունները բաքա ում կարող ենք ընդհանրել, են որ այս ուղևորության շրջանակներում նա կայցելի նաև Երևան